Coronavirusul varacvat 679 քաղաքացի սպասում է հոսպիտալացման իր հերթին, հայտարարում է առողջապահության նախարարությունը։ Անցած 10 օրերի ընթացքում օրական արձանագրվում է միջինը 2000 նոր դեպք։ Առողջապահության նախարարության պատասխանատուներն արդեն երկու շաբաթ է հայտարարում են. Համակարգը կոլապսի եզրին է, հոսպիտալացվում են նրանք, ովքեր թթվասնի կարիք ունեն և գտնվում են ծանր վիճակում։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 2441-ով, հիվանդությունը ևս 22 մարդու կյանք է խլել։ 3 գրանցվել էր մահացության ամենաբարձր ցուցանիշը, մահացել էր 41 մարդ։ Վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնը մեկն է այն 25 հիվանդանոցներից, որ զբաղված է կորոնավիրուսային հիվանդության բուժմամբ։ Հիվանդանոցն այս պահին ազատ մահճակալ չունի, ազատությանը փոխանցեց փոխտնօրեն Կարեն Պողոսյանը։ Ներկա պահին մեր 192 տերերն են զբաղված են կենտրոնի և 22 մահճակալները վերակենդանացման բաժանմունքի, բնականաբար բոլորը զբաղված են, 11 ծանր և 11 ծայրեր ծանր հիվանդներ ունեն պարկած։ Բժիշկն ընդգծում է անցած ամիսների համեմատ հատկապես պատերազմի այս շրջանում իրենց աշխատանքը գրեթե կրկնապատկվել է։ Այո, սկզում գրեթե 3 ամիս մաչ ունեցանք, բայց ցավոք հետ ունեցանք, իսկ հիմա օրեկան մայրի քանակներ զգալի աճել է, որտեղ արդեն ընդունվում են ծանր վիճակում, դեսատուրացված, այսինքն խիստ թթվասնի կարիք ունենալով, բնականաբար դա բերում է հետևանքների, ընդհանուր իրենց, եթե առավել ուսումնասիրում են ուղեկցող հիվանդություններ, բերում է ծանր հետևանքների, և բնականաբար մայրի թիվն էլ է աճել կենտրոնում։ Կարեն Պողոսյանը վերջերս է վերադարձել առաջնագծից, փորձում է պահպանել անվտանգության կանոնները, որ գոնե բժիշկները հնարավորություն ունենան վիրուսի դեմ համառ պայքար մղելու փոխարեն զբաղվել զինվորների կյանքի և առողջության փրկությամբ, ասում է յուրաքանչյուր վարակված քաղաքացի զինվորից խլում է այդքան պահանջված բուժաշխատողին։ Այդ առումով փոփոխություն չունենք, ուղղակի փոփոխություն ունենում է, որ հիվանդության ծավալների մեծացման և բուժսպասարկման ծավալների մեծացման հետ կապված արդեն ընդունում են բավականին ծանր վիճակում և արդեն պայքարը բավականին դժվար է լինում։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն անցած 1 օրում կորոնավիրուսից ապաքինվել է 510 մարդ, ընդհանուր առմամբ համավարակի առաջին դեպքի արձանագրումից ի վեր այս հիվանդությունից բուժվել է 55827 մարդ, մահացել 1362-ը, ևս 373 վարակակիրը ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Ընդհանուր առմամբ Հայաստանում պաշտոնական տվյալներով կորոնավիրուսով մարտից վարակվել է 92254 մարդ, այս պահին COVID-19-ից բուժվում է գրեթե 35 000 մարդ։